Media ոլորտը բազմաթիվ մարտահրավերների արժե կանգնած վերջին տարիներին, կորոնավիրուս պատերազմ, ուժեղ մրցակցություն ինչու չէ նաև, դժվար է հատկապես անկախ լրատվամիջոցների համար, անկախ մեդիայի համար, մեզ բարդ վիճակվեց ոչ միայն հաղթահարել, այլ ավելի ուժեղանալ, բարդ վիճակվեց հաղթահարել ինչի համար, որովհետև Մարկոսյան Հայկի գլխավորությամբ մենք ունեինք արդեն ձևակերպված հստակ խնդիրները, որտեղ են գնում և որն է նպատակը, ինչի համար ենք հավաքված, ինչ գաղափարախոսության շուրջ ենք հավաքված. Եվ դա եղավ առիթը հաղթահարելու և ինչու չէ նաև ուժեղանալու. Ուզում եմ անդրադառնալ մի նախագծի Թումանյանի նախագիծն է, Անի Եղիազարյանի հետ համագործակցության արդյունքում. Ասեմ, որ ես և Անին համագործակցիներ ենք, և ամեն անգամ, երբ ես որպես հարցազրույց հավար, Անի որպես Թումանյանի թանգարանի տնօրեն, ես Անի հետ հարցազրույց էի վարում, միշտ հիացմունքով լսում էի, հպարտանում էի Անիով, բայց միշտ մտածում էի, մեջ ինչպես է եղել, չէ՞, որ մենք նույն լսարանում ենք գտնվել, նույն դասախոսներին ենք լսել, բայց Անին այսպես անսահմանորեն իր մեջ գրում է Թումանյանին, այսպես թումանյանական արժեքներով է փորձում ապրել, իսկ ես օրինակ ընտրեցի այս մասնագիտությունը, չնայած ես պաշտում եմ իմ մասնագիտությունը, և մեր ամենավերջին հարցազրույցի ժամանակ, երբ Անին այլևս թանգարանի տնօրենը չպետք է լիներ, ես անհապես սպասում էի վերջացնել մեր հարցազրույցը, որ Անին առաջարկեմ Թումանյան շարունակի սերունդներին թողնել մեր հարթակներից։ Անի սիրով համաձայնվեց, և ես պետք է խոստովանեմ, որ մեր թիմի համար մեր ձեռքբերումը Անին պես գործընկեր մեր թիմում ունենալը, մեր կողքին ունենալը։ Շնորհակալ եմ բոլոր մեր գործընկերներին, և ուզում եմ ասել, որ նրանց հետ համագործակցության արդյունքում, հետևանքով կապ չունի մենք իր համագործակցությունները կարել, ֆիլմեր կարտադրել, տեսանյութ, թե ինչ, այս բոլոր նախագծերը հայրենանվել, արտադրվել են, ստեղծվել են այդ մեր համագործակցության շնորհիվ։ Եվ ուզում եմ խոսքս ամփոփել իմ հաղորդաշարի ձևաչափով, Հազարամբրկուր հաղորդաշարի ձևաչափով։ Կարծում եմ, որ Հայկի անկեղծ մեզ հավատալու շնորհիվ է, որ մենք կարողացել ենք հաղթահարել ինչ-որ բան և առաջ անցնել։ Ուզում եմ ասել, որ ես հավատում եմ Անի Եղիազարյանի Թումանյանի հանդեպ անվերապահ սիրուն, ես հավատում եմ իմ գործընկերներին, իմ ընկերներին, անձնագրաբար աշխատանքին, և ես հավատում եմ Հազարամբրկուի մշակման Թումանյանի տարբերակին։ Ես վստահ եմ, հավքը ետ է գալու և մեր այգին նորից կանաչելու է։ Շնորհավոր մեծի տիեզերականի անհատելի ծննդյան օրը։